2025 թվականի փետրվարի 19-ին Նիկոլ Փաշինյանը ուղերձով դիմեց Հայաստանի քաղաքացիներին, նշելով, որ անհրաժեշտ է փոխել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրությունը պետք է փոփոխվի, փոփոխության ենթարկվի։ 18.4% նշել է, որ պետք է որոշ դրույթներ փոփոխել Հայաստանի Հանրապետության գործող սահմանադրության մեջ, 7.5% նշել է Հայաստանի Հանրապետության անհրաժեշտ է լիովին նոր սահմանադրություն եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պետք է մնա անփոփոխ, նշել է 59.6%-ը։ 14.5%-ը դժվարացել է հարցի պատասխանը, այստեղ ինչն է հետաքրքիր, որ մենք բերել ենք տվյալներ հունվար 24-ի, երբ որ 14% էր ասում, որ պետք է որոշ դրույթներ փոփոխել, 13% ասում էր, որ անհրաժեշտ է լիովին նոր սահմանադրություն եւ 34.2% նշել է, որ սահմանադրությունը պետք չէ փոփոխել, պետք է մնա անփոփոխ եւ 38%-ը նշել էր, որ դժվարանում է պատասխանել։ Ես իհարկե այդ սլայդերը ձեզ կտամ, իրականում պատկերը բավականին տարբերվում է, եթե նայենք նաեւ հուլիսի 24-ի իրականացած հարցումը, երբ որ Ալիևն էր բարձրաձայն այդ խնդրի մասին, որ Հայաստանը պետք է փոփոխի այդ մեր սահմանադրությունը եւ այնտեղ պատկերը իհարկե ավելի ուրիշ էր, միայն 11% էր նշել, որ պետք է որոշակի դրույթներ փոխել եւ 3.3% էր միայն նշել, որ սահմանադրության Հայաստանի Հանրապետությունը անհրաժեշտություն ունի նոր սահմանադրության։ Ինչևից է պատկերը հիմա ավելի, այսպես կարող եմ ասել, զուլալվել է եւ միանշանակ կարող եմ ասել, որ մեծամասնությունը մեր քաղաքացիների դեմ է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը որոշակի փոփոխությունների ենթարկվի։